Ռուսաստանի մայրաքաղաքում այսօր օծվել է Մոսկվայի Հայոց առաջնորդանիստ Սուրբ Պայծառակերպության եկեղեցին և բացվել է եկեղեցական համալիրը։ Մայր տաճարի օծման հանդիսավոր ծիսակատարությունը կատարել է ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին III-ը։ Արարողությանը ներկա է եղել և իր օրհնությունն է բերել Մոսկվայի և համայն Ռուսիո պատրիարք Կիրիլը։ Արարողությանը ներկա են եղել Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը և տիկին Ռիտա Սարգսյանը, Ռուսաստանի պետական և հասարակական գործիչներ, հայ առաքելական եկեղեցու Հայաստանի և արտերկրի խոշորագույն թեմերի առաջնորդներ։ Հայ առաքելական եկեղեցու Ռուսաստանի և Նորնախիջևանի թեմի վանական համալիրը կառուցվել է ռուսաստանաբնակ հայ մեծահարուստների միջոցներով։ Համալիրը անգամ Մոսկվայի մասշտաբներով զբաղեցնում է բավականին մեծ տարածք, 25,000 քառակուսի մետր։ Սա Հայաստանից դուրս գտնվող ամենամեծ հայկական կրոնական համալիրն է։ Մայր տաճարը միաժամանակ կկարողանա ընդունել ավելի քան 1,000 մարդ։ Մայր տաճարի օծման հանդիսավոր արարողությունից հետո նախագահ Սերժ Սարգսյանը կազմակերպիչների, բարերարների և հյուրերի հետ միասին եկեղեցու վարչական շենքի նախասրահում դիտել է հայերը Մոսկվայում պատմական ուղին ցուցահանդեսը։ Այնուհետ եկեղեցու բակում ներկա է գտնվել հայ և ռուս ժողովուրդների բարեկամությունը խորհրդանշող սիրո և եղբայրության հուշաղբյուրի բացման արարողությանը։ Помню тебя, когда вот наступил.